سيروف يف بارتر ترامادروتيام باري وقتو نرز هايتم باراويان يف بالويان انتانيك نرين ونرانس هرازاتو متريم انزانس توخ غالوستزر باري ليني فيكتوريا هانديزيزيون نري سرا اصلت يرانلي اين عرابوتا وري باتس فلوم بس متابيروم بس այսօր ճաշակելու ես հարսանիքի բերկրանքը ինչ խոսք բարեկամներ այսօր հենց այդ օրն է երբ բոլորս միասին ժամեր շարունակ ունենք պատիվ եւ հնարավորություն ականատեսու մասնակիցը դառնալու հայկական ավանդական հարսանիքի ձեզանից միայն պահանջվում է հարգելիներս պարապ կամ դատարկ չթողնել ձեր գավերը ուտել խմել ուզածից պես լավ քեփանել եթե համաձայն եք բարի առաջարկից հետ այն կհաստատի երեկոյի բացումն ազդարարող բարձր ու զրնգուն ծափահարությունները ծափ հարգելի հյուրեր սիրելի հարսանեկավորներ ծափահարությունների տարափը չպիտի դադարի քանի որ այժմ բարձր ծափերի ներքո պիտի սրահմտնեն մեր երեկոյի գլխավոր գործող անձիկ ծափահարություններով դիմավոր մենք մեր փեսայի հարգարժան ծնողներին Տեր եւ Տիկին Վարոս եւ Հասմիկ Պարավյաններին Նույնատիպ բարձր ու զրնգուն ծափահարություններով այժմ սրա կմտնեն մեր նորահարսի սիրելի ծնողները։ Դիմավորում ենք Տեր եւ Տիկին, Աշոտ եւ Իրա Պոլոյաններին։ Մեր նորապսակների սիրելի ծնողներ աշկներդ լույս լինի թող աստված օրհնի զավակների միությունը Բարեկամներ հերթը քաբորական ընտանիքինն է բարձր ծափարություններով այժմ սրա կմտնեն Տեր եւ Տիկին Արտուշ եւ Քնարիկ Սիմոնյանները Ջամ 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 Հավորջան աչքդ լույս բռնած խաշնելտով զորավոր լինի։ Բարեկամներ հերթը ավելի երիտասարդ կադրերինն է բարձր ծափարություններով այժմ սրա կմտնեն հայկական սուրբ պսակադրության, ազապության եւ անմեղության մեր սիմվոլները բարձր ծափերով դիմավորում ենք ազապ եղբայր Տարոնին եւ հարսնակ քրեր Մարիամին եւ Անժելային բարձր եք ծափարում։ Սիրելի ազապներ, ձեր աչքը եւս լույս լինի, բարով գտնեք ձեր երկրորդ կեսին եւ արժանանաք այսպիսի հիասքանչ օրվա։ Դե ինձ սիրելի հարսանեկավորներ հավաքվեցին մեր երեկոյի գլխավոր գործող անձիկ, պակաս են միայն ամենագլխավորները, ուստի կարաչարքեմ ամենագլխավորներին դիմավորենք վայելուչ եւ սազական հոտնկայս, բարձր ծափերով, գեղեցիկ ժպիտներով, ասել է թե Արի կորցնենք թագավորին նոր կանաչած բաղը լենա Աստված առաջնորդ է բարին ծաղկալի երբ փաղը լենա Գովենք իր գլխի թագը նման բերենք ալմազ ակը Օրդյան լինի յուր պսակը ու պահապան թագը լենա Արիք խնդացեք պարոններ զոքանչու բարեկամ աներ բացվել են երկու ծաղիկներ միշտ անթարամ սաղլենան բարձր ծափերով դիմավորում ենք մեր թագավորին եւ թագուհուն գառնիկին եւ մերին շատ զարանգուն
جان لری جان نشته هم اکام نو هسور آمنا تکابور تو که زیزی و سختانسو سیرو شنورا ورومه این زرگیان که آمنا کاره ور آمنا گل خور اوروا کاپک تو چم اسفاس اردی زیر میوتیونه سر میوتیونو یرچان گوتیون تازه Մեր նորապսակների սիրելի ծնողներին հարգարժան քավորական ընտանիքին ազապներին կարաչարկենք հարմարավետ զբաղեցնել ձեր պատվավոր տեղերը պարահարթակը ողնելով մեր նորապսակներին որոնք եւ սիրելի հարսանեկավորներ այժմ ձեզ կներկայացնեն իրենց համատեղ կյանքի առաջին անզուգական տանգոն իհարկե բարձր ծափերի ներքո խնդրեմ սիրելի նորապսակներ պարահարթակը ձերն է Երջանկություն ձեզ
Խնդրեմ, դուք եւս կարող եք զբաղեցնել ամենագլխավոր ձեր թագավորական աթոռները, սիրելի նորապսակներ։ Իսկ հարգարժան հյուրեր, սիրելի հարսանգավորներ, պետք է առաջարկեմ, որպեսզի այժմ բոլորս միասին դարմասենք գավաթները բաժակ բարձրացնել այս աստվածահաճո երեկոյի առաջին գեղեցիկ կինացը վայելեք, այն է բարով տեսանք։ Թող ձեր ամեն բացվող առիթ սկսվի բարով տեսանք գեղեցիկ կենացով, որը հարկավ պետք է ազդարարի մի շատ բարի առիթի սկիզբ։ Բարով տեսանք, անուշ լինի բոլորին։ Շարեցինք բարով տեսանք գեղեցիկ կենացը։ Իդեպ չենք մոռանում բարձր ծափարություններով նախապես ողջունել ու շնորհակալություն հայտնել մեր երաշնախմբին, որոնք ամբողջ երեկոյի ընթացքում պետք է հնչեցնեն հայկական կոլորիտով հագեցած երգ ու երաշտություն ծափարությունները։
ողջունում ենք տղաներին։ Արգելի հյուրեր, սիրելի հարսանեկավորներ, խնդրում եմ, եթե կարելի է, մի պահ բոլորիդ ուշադրությունը այս կողմ։ Ուզում եմ տեղեկացնել, որ այս հրաշք երեկոյի ընթացքում պիտի խմենք բազմաթիվ գեղեցիկ եւ ավանդական կենացներ։ Պիտի մեծարենք շատերին։ Սակայն այժմ ինձ պարտավորված եմ համարում առաջարկել, որպեսզի բոլորս միասին մեկ րոպե ոտքի կանգնենք։ Հիշենք ու հարգենք մեր այն եղբայրների, այն ընկերների, այն զավակների քաղցր ու բարի հիշատակը, ովքեր իրենց ուժերի ծաղկման տարիքում կյանքը տվեցին հայրենիքին և դարձան հավերժի ճամփորդներ։ Տղաները այսօր էլ, վաղն էլ մեզ հետ են լինելու։ Նրանց մոռացության չի կարող մատնել նույնիսկ ամենազոր ժամանակը։ Աստված է վկա, որ տղաները չեն խնայել ոչինչ, չեն խնայել ամենաթանկը, իրենց կյանքը, որպեսզի ապրի ազգը Հայոց ու պետականությունը Հայոց, հավերժ փառք և խոնարհում նրանց։ Շնորհակալություն հարգելի ներած, զբաղեցրեք ձեր պատվավոր տեղերը փառք ու պատիվ տղաներին։ Հարգելի հյուրեր, սիրելի հարսանեկավորներ, որպես երեկոյի հանդիսավար մի բարի առաջարկում եմ ձեզ, որպեսզի մկանները էլ ավելի լավ աշխատեն, հարկավոր է պարել, հարկավոր է պարել ուրախանալ։ Մեր երաշտախումբը այժմ կհնչեցնի, ժողովրդան պարում ենք, հարգարժան երաշտախումբ, ուրախ պարենք խնդրում ձեզանից, իսկ ձեզանից անկնկալում ենք, որ պարահարտակը լեպ լեսուն դառնա, գնացինք։
բրավո, շատ ապրեն, շատ ապրեն մեր պարողները։ Գիտեք։ Խնդրեմ հարգելիներս, կարող եք զբաղեցնել ձեր պատվավոր տեղերը, իսկ ես սիրով ուզում եմ հայտարարել, որ պատրաստ է հայկական ավանդական համով, մոտով, խորովածը, որը մեր սպասարկող անձնակազմը այժմ համանուն երկի ներքո կբերի սրա և կմատուցի ձեզ, դիմավորում ենք խորովածը հայկական ջան։ Շատ ապրեն մեր երաժիշները, ապրեն մեր սպասարկող անձնակազմը։ Դե ինչ բարեկամներ, ձեզ է մատուցված հայկական ավանդական համով հոտով խորովածը, ձեզ միայն մնում է լի ու լի թարմացնել գավաթները, վաշակ բարձրացնելու ցանկանալը, որ դալար մնա ձեռքը շարողի, խորովածը անողի, նաև բոլորիս բարի ախորժակի կենացը, իսկ ես հայտարարում եմ կարճատև ընդմիջում, կհանդիպենք րոպեներ անց և կշարունակենք մեր հրաշալի հարսանյաց հանդեսը, բարի ախորժակ բոլորիդ։ Հարգելի հյուրեր, սիրելի հարսանկավորներ, բարձր տրամադրությունը շարունակվում է գեղեցիկ կենացները նույնպես։ Նախ չզալանամ, մեծ սիրով ասել թող անուշ լինի ձեզ հայկական խորովածը, հերթն է ևս մի կենաց վայելելու։ Այս երեկոյի թերևս ամենակարևոր, ամենագեղեցիկ կենացը պիտի վայելենք այժմ բոլորս միասին, որը պատկանում է իհարկե մեր նորապսակներին, այնպես որ լի ու լի բոլորդ միասին թարմացրեք ձեր գավաթները։ Մեր ծիրելի նորապսակներին կխնդրեմ գավաթներով մոտենալ պարահարթակ։ Դե ինչ բարեկամներ, եթե թարմացված են գավաթները, եկեք այժմ բոլորս միասին սրտանց ու սիրով բաժակ բարձրացնենք ու խմենք մեր նորապսակների թանկ անզուգական կենացը։ Սիրելի նորապսակներ, ևս մեկ անգամ աչքներդ լույս լինի, Աստված թող օրհնի ձեր միությունը, ձեր նորաստեղծ ընտանիքին էլ այնքան մեծ սեր տա, որ սիրեք, սիրեք ու էլի սիրեք իրար, բայց երբեք չկշտանաք այդ սիրուց։ Մի բարի ու գեղեցիկ խորհուրդ, եթե ուզում եք հային հարիր ավանդական ընտանիք կազմել, ընդամենը երեք գրավական է պետք, սեր, փոխ համաձայնություն ու փոխ ըմբռնում։
Այս երեք գրավականները լիովին բավական են, որպեսզի կառուցեք ավանդական, հրաշալի ընտանիք։ Բազմաթիվ գեղեցիկ խոսքեր կան, բազմաթիվ առածներ կան, ասացվածքներ կան, թևավոր խոսքեր կան մեր նորապսակների շուրջ հյուսված։ Օրինակ, Օղոս Առաքյալը ամուսնական միությունը նմանացրել է եկեղեցու հետ Քրիստոսի ունեցած անբասիր ու մաքուր սիրո։ Նա ասել է, այրերը պիտի սիրեն իրենց կանանց, ինչպես Քրիստոսը սիրեց եկեղեցին, իսկ կանայք պիտի հնազանդ լինեն իրենց ամուսիններին, իբրև տիրոջ, քանզի այրն է գլուխը տիրոջ, ինչպես Քրիստոսն էր գլուխը եկեղեցու։ Եկեք բարեկամները բաժակների զիլ զրնգոցով միմիային սեր, միություն ու փող համազայնություն ցանկանանք մեր նորապսակներին։ Հենց հիմա պիտի հնչեցնենք այս հրաշք երեկոյի ամենաբարձր, ամենազրնգում ծափահարությունները, որը սրտանց պիտի նվիրենք մեր նորապսակներին։ Ժորժան, այդ կանել բարձր չէր, բասուլոցները այս ծափահարությունները ձերն են, սիրելի նորապսակներ, թող Աստված յոս մեկ անգամ օրհնի ձեր միությունը, սեր, սեր ու էլի սեր տա ձեզ։ Սիրելի հարսանգավորներ, ուզում եմ տեղեկացնել, որ մեր նորապսակները չպետք է շրջեն սրահով, փոխարեն դուք ևս կարող եք չմոտենալ, հենց հիմա նաթ բաժակների զրնգոց ենք անում, այս կենացը նվիրում ենք, այնպես որ լսեն մեր նորապսակները։ Այս կենացը ձերն է, սիրելի նորապսակները։ Ուրեմն շատ արագ վայելում ենք այս կենացը բարեկամներ ու մոտենում ենք պարահարտակ, պարում ենք, ուրախանում ենք, այս օրը ծառայեցնում ենք իր նպատակին, ձեր կենացը հարգելիներս։ Հա, ի դեպ մոռացա, սիրելի նորապսակներ, փոքրիկ նվեր ունեմ ձեզ պատրաստած։ Ուրեմն այս մոմերի հրաշալի հավաքածուն սրտանց ու սիրով նվիրում եմ ձեզ, որը ի դեպ իմ ձեռքի աշխատանքն է, ժողովուրդ ջան, ամբողջ գիշեր սարքել եմ ձեզ համար, խնդրեմ, շնորհավորում ենք, պարում ենք բոլորս։ Անուշյան, շունեմ շատ, շունեմ հակից կուտատա, կեզ տեսեմ հավաններ, սիրտս տեղից կնոտներ, հակիտ մասու անտար, շուտերատար թուշական, կողքերը
سيكاري كارمازو دكوس ميكي جلازو بايس بيتو غاسم رازو تام سريا شوك سازو Yeah.
բարեկամներ, սիրելի հարսանքավորներ, եթե թարմացված են գավաթները մեր հարսանյաց հանդեսի այս հատվածը, եկեք բոլորս միասին սրտանցու սիրով նվիրենք մեր նորապսակների, սիրելի ու պաշտելի ծնողներին։ Սիրելի ծնողներ, աչքներդ լույս լինի ևս մեկ անգամ, ձեր բռնած ու ձեռնարկած գործը թող Աստված հաջողությամբ պսակի, ձեզ էլ այնքան առողջություն տա, ձեռքերին այնքան ուժ ու եռանդ, որ ձեր զավակների գալիք ուրախ առիթները, և այդպիսի առիթները անկասկած դեռ շատ են լինելու, գլխավորեք ինչպես գլխավորում եք այսօր, և ծնողական գեղեցիկ խոսքերով, խրատներով ու մաղթանքներով միշտ կարեկից ու զորավիկ լինեք ձեր զավակներին։ Գաղտնիք նորություն չէ, բարեկամներ, որ ասված է, ծնողները հանդիսանում են բոլոր ընտանիքների հիմքը, ովքեր դաստիարակում են իրենց զավակներին ծնված օրվանից և հոգում նրանց նյութական ու հոգևոր կարիքները։ Ձեր կենացը, սիրելի ծնողներ, ձերքերի ուժն ու եռանդը միշտ տեղում պահեք, բարձր ծափահարությունները ժողովուրդ ջան թող հնչեն մեր նորապսակների ծնողների պատվին, այս ծափահարությունները ձեր են, հարգելիներս։ Մեր ուրեմն նորապսակների ծնողներից, իրենց մայրիկներից երկու գեղեցիկ պատվոգիր են պատրաստել, ուրեմն տրվում է Հասմիկ Պարավյանին այս հրաշք հարսանյաց հանդեսի պատվավոր սկեսուր անվանակարգին արժանանալու համար։ Խնդրեմ։ Ինչպես նաև ում է Իրա Պոլոյանին Գառնիկի և Մերի հարսանյաց հանդեսի պատվավոր զոքանչ անվանակարգին արժանանալու համար։ Ձվացեղը վկա, խնդրեմ, դե ինչ մեր նորապսակների սիրելի ծնողներ կարող եք գավատներով շրջել մեր սրահով լսել ձեզ ուղված գեղեցիկ խոսքեր ու շնորհավորանքներ ձեր կենացը։ Երկեր եմ մեր ծնողների համար։ Ամբողջ սրտով
փող երկինքա մի սպասնի իմ սնտուսյուն իմ մայրի քո ոճախը մի շնանա նասնիսի նունա մայրի փող երկինքա Իմ սնտուսյուն իմ մայրի Oh,
شل زوب زوب علاقه انسو با تو حالی تاکن از کسیم یه نازو تو سرگی خوش کسا جونم هرامن تو سیرو تو دردی از تو سیمانا تو سرگی خوش کسا جونم هرامن تو سیرو تو دردی از تو سیمانا Yeah.